Men kasterenk voch mein i paspanutsun i ajaktsutsun oni Gasparyani aylov mer zinvats ujeri glkhavor hramanatarutsyan voronk vor suyn tavakani petervari 25-in arelen shat khohem haytararutsun vor karavarutsune ir archev dervats khntirnere aylovs izorutche kataren yev arajarkelen vor karavarutsuna hrajarakan ta Որից հետո հաջորդել են այն գործողությունները, որոնց մասին դուք գիտեք, Օնի Գասպարյանին մասնավորապես պաշտոնանք անելու վերաբերյալ, եւ մենք այստեղ ենք, որ ասենք նման բան թույլ չենք տա։ Նախական սահմանադրության պարտավոր է հետևել սահմանադրության պահպանմանը։ Եվ նախական սահմանադրությամբ ունի հատուկ գործիքներ, նմանատիպ վեճերը սահմանադրական դատարան տեղափոխելու համար։ Դիմենք Հայաստանի Հանրապետության նախագահին։ Պահանջենք, որպեսզի վարչապետի որոշումը ուղարկեն սահմանադրական դատարան։ Եվ դրանով այս խնդիրը, այս հարցը, որ առաջացել է, պահանջենք դրա հանգուցալուծումը։ Օրինակը շատ կենցաղային է, պատկերացեք Հիվանդին բժիշկ են կանչ, ասում են Հիվանդը մահանում է, պետք է իրան հենց հիմա բժշկական առաջին օգնություն ցույց տաս։ Ասում են շատ լավ, ես հիմա գնամ Հիվանդանոցի վերանորոգման հարցով կզբաղվեմ։ Ինքը մեկ այլ օրենքի Սահմանադրականության հարցով է ուզում դիմել դատարան, որը այս հարցը չի լուծում, այս վեճը չի լուծում։ Ինքը պետք է դիմի սահմանադրական դատարան վարչապետի առաջարկությունը սահմանադրությանը հակասող ճանաչելու պահանջով։ Սա է պահանջը։